եվրոպեականները մեր հասարակությանը մի հատ շատ վատ բան սովորեցրեցին, անպատասխանատու լինելու նուրբ արվեստում։ Սերժ Սարգսյանի իշխանությունը դա եղել է Հայաստանի Հանրապետությունում վերջին օրինական իշխանությունը։ Հասարակությունն էլ նաև պետք է հասկանա, որ այդ առաջնորդի ընտրության հարցում պետք է լինել մի փոքր ավելի չափավոր, որովհետև հնարավոր չի սուպերմեններ գտնել, հա, հնարավոր չի Մարսից բերել քաղաքական առաջնորդներ, որոնք կլինեն, այսպես ասած, իդեալական։ Պայքարը չի կարող ավարտվել, ընդվզում է լինելու, մարդիկ վերջը դուրս են գալու փողոց, որովհետև հակառակ պարագայում մենք ուղղակի ջնջվելու ենք քարտեզի երեսից, դառնալու ենք պանդուղ, դառնալու ենք թափառական, և չենք կարողանալու այդ խարանը, հա, հայրենիք կորցրածի խարանը մեր ճակատներից մաքրել։ Ռուսաստանն էլ փորձում է հասկանալ, թե ինչ ուժերի հետ գործ ունի, և արդյոք, եթե տեղի ունենա իշխանափոխություն, հա, չեն գա կապիտուլյանտին երկորյակ կամ ավելի վատ ուժեր։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետական կուսակցության խորհրդի անդամ Լևոն Նազարյանին, շնորհակալություն պարոն Նազարյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Նազարյան, 3 տեղի ունեցավ Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի դատավարությունը, ինչը ըստ էության վաղուց արդեն իրավական տիրույթից դուրս է։ Դատավորը ակնհայտորեն որևէ միջնորդություն չէր ուզում լսել, իսկ դատական լիստը ընթացավ առանց հաշվի առնելու, որ մեղադրյալներից մեկը չկար, հա, ինչը փաստաբանները նշեցին, որ անօրինական է ուղղակի։ Ինչ կասեք ընդհանրապես այս գործընթացի մասին։ Շնորհակալ եմ հարցի համար։ Գիտեք, մեր ունկնդրողները կհիշեմ, որ ժամանակին, երբ որ կապիտուլյանտը գնում էր, դատարանները շրջափակում էր, հայտարարում էր, որ արդյոք Հայաստանում տես դատավոր կա, որ ինձ, եթե զանգեմ, ինձ կկարողանա ասել չէ, ակնհայտ էր, որ Հայաստանում տիրելու է իրավական վախխանել է, և բոլոր են մարդիկ, բոլոր են քաղաքական գործիչները, ովքեր վտանգ են ներկայացնում իշխանության համար, հայտնվելու են նման ապօրինի քրեական գործերի ենթակայության տակ, գործեր են կարվելու, մենք նաև այդ ամեն ինչը մինչև Արմեն Աշոտյանն ենք տեսել, բայց դեռ շատ էական է հենց Արմեն Աշոտյանի անձը որպես, հա, Արմեն Աշոտյանի կերպարը, թող սա որպես, այսինքն կուսակցական ինքնագովազդ չի, բայց Արմեն Աշոտյանը այն մարդն է, այն գործիչն է, որը մարմնավորում է Նիկոլի, այսպես ասած, վախերը, հա, և Նիկոլի, այսպես ասած, հակակերպարն է, որովհետև Արմեն Աշոտյանը հայրենատեր է, Արմեն Աշոտյանը սկզբունքային է, Արմեն Աշոտյանը պրոֆեսիոնալ է, Արմեն Աշոտյանը չի դավաճանել հայրենիքը, չի ծախել հայրենիքը, և բնականաբար, այսինքն, այս ամեն ինչից հետո կապիտուլյանտը իր իշխանությունը պահելու համար չէր կարող հանդուրժել Արմեն Աշոտյանի գոյությունը ազատության մեջ որպես քաղաքական կերպար, և ժամանակին ինքը ասում էր Հայաստանը բան ժողովրդավարության բաստիոնը, չգիտեմ ինչ էր իրան, ասենք, Պերիկլեսի տեղն էր դրել, բայց արդյունքում պարզվեց, որ ինքը սովորական բռնապետիկ է, ով ուղղակի չի կարողանում քաղաքական մակարդակում հակադարձել իր ընդդիմախոսներին։ Արմեն Աշոտյանի ձերբակալությունը ունի նաև մեկ այլ առանձնահատկություն, հա, Արմենը հերձում էր իր բառապաշարով, ասենք, կապիտուլյանտին, և մենք տեսել ենք, հա, ինչպես նա եվրոպական այցերից առաջ հրապարակում էր մի շատ փաստաթղթեր, որտեղ ներկայացնում էր, թե ինչ դավադրություններ է հյուսում վերջինս մեր պետության և մեր ժողովրդի թիկունքում, և ինչպես, այսինքն, անընդհատ, հա, այդ Արմենին փակի տակ պահելու սևեռուն միտքը, ի վերջո իր մարմնացումը ստացա, և բնականաբար, երբ որ նա գնում է, այսինքն, գործընթացների մեջ է, Գրանադա է գնում, տարբեր պայմանավորվածություններ է ձեռք բերում, իրան ընդդիմադիր խարիզմատիկ լիդերները խանգարում են, և ինքը պետք է փորձի ամեն կերպ, հա, խանգարել և դաշտը չեզոքացնել, բայց արդեն պետք է ասել, որ ի բարօրություն մեզ և ի դժբախտություն իրան, հա, Արմենի
ոգին տեղնա, կամքը տեղնա, միտքը տեղնա, եւ մենք տեսնում ենք, որ մեր ընկերը նույնիսկ անազատության մեջ հոդվածներ է գրում եւ անմասն չի մնում մեր ժողովրդի այս ցանր իրավիճակում է ժողովրդին բաժին հասած պատուհասից եւ փորձում է իր ներդրումը ունենալ համազգային պայքար։ Այն որ այսպես ասած հետևողականորեն ամեն ինչ արվում է, որ Արմեն Աշոտյանը մնա կալանքի տակ, նշանակում է որ Նիկոլ Փաշինյանի ծրագրերը դեռ չեն ավարտվել եւ դեռ վտանգավոր ստորագրություններ ու քայլերը արջևում են, անկախնայից որ այսօր արդեն Արցախ նստեության հայաթափված է։ Այո, շատ ճիշտ նկատեցիք, սենց կարելի է ենթադրություն անել, որ ամեն ինչ ավարտված չէ, մենք նաև դեռևս 18 թվականից հետո ենք, մինչև նույնիսկ 20 թվականի 44-օրյա պատերազմը անընդհատ խոսում ենք, անընդհատ բարձրաձայնում ենք, նույն Արմեն Աշոտյանը, հա, այսինքն ճշմարտության առաջ չմեղանչելու համար մենք բարձրաձայնում ենք, թե ինչ արդ է սա բերելու մեր գլխին, ասում ենք, որ խնդիրը միայն Արցախի Հանրապետությունը չի, Արցախի հայրենությունը չի, այսինքն կապիտուլանտը առասարակ խնդիր ունի կազմակերպել Հայաստանի Հանրապետությունը, եւ գործընթացները, որոնք տեղի են, արդեն իսկ տեղի են ունենում եւ մենք դրա ականատեսնենք, այո, հուշում են դրա մասին, եւ Արմեն Աշոտյանին եւ նման կալիբրի գործիչներին, հա, փակի տակ պահելը, հենց խոսում են դրա մասին, որ կա խնդիր, մենք տեսնում ենք, որ ինքը եւ Ալիևը խաղում են փոխհամաձայնեցված, հա, մեր մի եղբայրները Արցախի նախագահները, հա, Ռուբեն Վարդանյանը գտնվում են Բաքվում, Ալիևը նրանց Բաքվում է պահում փակի տակ, հա, իսկ կապիտուլանտ Նիկոլը մի մասին էլ այս Երևանում է պահում փակի տակ, եւ դրանով փորձելով ջլատել մեր ուժերը, թույլ չտան, այսպես ասած, լիարժեք դիմադրություն կազմակերպել։ Պարոն Ազարյան, տպավորությունը, որ այս ամենը տեղի ունենում հարության լուրջ համաձայնությամբ, հա, մենք նույն նախագահների հետ կապված, հա, որոնք երևարված են, չտեսանք ինչ-որ հանրային բուրըն ցասում, ընդվզում, ակցիաներ եւ այլն եւ այլն, այն էլ ինչ կար հրապարակում, դա էլ ստեղության փոշիացվեց, նկատի ունեմ ազգային կոմիտեն։ Ինչով կբացատրեք այս ամենը եւ սա ի վերջո ժողովրդի մեղավորությունն է, թե ընդդիմությունը։ Գիտեք, շատ դիպուկ եւ միաժամանակ շատ ցավոտ հարց եք բարձրացնում, որովհետեւ այո, հասարակության մի մասը տարակուսացա, թե ինչի մեր հասարակությունը այսպես ասած որոշակի իներտություն դրսևորեց, բայց մյուս կողմից էլ պետք է հասկանալ, որ 2020 թվականից հետո եւ նաեւ 2018 թվականից հետո մեր հասարակությունը գտնվում է ապաթիայի մեջ, բայց դրանից բացի ես բազմից եմ սրա մասին ասել, կարծում եմ կրկնելը չի խանգարի, ԿՊԱ-ականները մեր հասարակությանը մի հատ շատ վատ բան սովորեցրեցին, անպատասխանատու լինելու նուրբ արվեստը, հա, երբ որ խոսվում է կոլեկտիվ անպատասխանատվության մասին եւ հասարակության մեջ ձևավորվում է տպավորություն, որ կարելի է իրավիճակը փրկել կամ իրավիճակը բարեշրջել դրան ակտիվ մասնակցություն չբերելով, այսինքն ես վստահ եմ, որ մեր հասարակության մեծ մասը ունի ցասում, ունի բողոք, բայց իրանք չգիտեմ կամ դժվարանում են կամ վարանում են դա անելով, մտածելով, որ միգուցե դա ես փոխանենք անեն այլոք, հա, չգիտեմ, աչքի առաջ ունենալով 18 թվականի դեպքերը, հասարակության մի հատված կա, որ առհասարակ այսպես ասած գլխին է տալիս, ասում եմ, մի անգամ մենք դուրս եկանք, մեր դիրքորոշումը հայտնեցինք, աղետ բերեցինք, այլևս փորձում ենք չմասնակցել, չխառնվել պրոցեսներին, որպեսզի նույն սխալը չկրկնենք, այսինքն կա իրավիճակ, որտեղ հասարակության այսպես ասած ընդվզումը կամ ցասումը չի կազմակերպվում եւ դաշ չի բերվում, եւ այո, ձեր ասած պատճառներից մեկն էլ տեղ ունի, որ ընդդիմադիր հատվածը, հա, խոսքը չի գնում ոչ միայն ֆորմալ ընդդիմության մասին, այլ նոր լիդերներ չեն ծնվում կամ եղած ընդդիմադիր լիդերները չեն կարողանում այնպիսի օրակարգ կամ այնպիսի ծրագրեր առաջ բերել, որոնք ի վերջո կկարողանան թմբերից անել մեր ժողովրդին, եւ այստեղ այս ամենի արդյունքում դժվարանում է մնացածից բեռը, այսինքն մենք եւ մեր ընկերները, ովքեր անընդհատ պայքարում ենք այս ամենի համար, հա, մեր բաժին
աշխատանք ավելի է բարձրանում, մենք դրանից չենք տրտնջում, բայց հենց դա է դառնում պատճառ, որ արհավիրքները գնալով շատանում են եւ մեզ բաժին մնացող ժամանակը ավելի քչանում է։ Մենք այս վերջին, հա, գոնե պատերազմից հետո ունեցանք փրկության շարժում, դիմադրության շարժում, ազգային կոմիտե եւ այլն, եւ բոլորը ըստ էության չհաջողեցին, այնինչ պետք է հաջողեին, հա, Նիկոլ Փաշինյանին հեռացնել իշխանությունից։ Քանի անգամ կարելի է փորձել ու չհաջողել եւ ինչու դասեր չի քաղում սրանից եւ խնդիրը որն է, հա, ընդդիմությունը չի կարողանում համախմբել, ամբիցիաներն են խանգարում, գուցե այդ քաստինգը չեն կարողանում անցնել ժողովրդի մոտ եւ հավատացնեն, որ այո, իրենք պատրաստ են ինչ-որ վերջ գնալու, որտեղ հա ասվում է, բայց գործողության մեջ տեսնում ենք ճիշտ հակառակը։ Շատ լավ, ձեր հարցը երկու բաղադրիչ ուներ, այսինքն որն է պատճառներից մեկը, որ այսպես ասած ընդդիմադիր շարժումը չի հաջողվում եւ քանի անգամ պետք փորձել, գիտեք, այս պայքարը հոգնել չունի, հա, այս պայքարը պետքա տարվի, մինչեւ մենք կարողանանք մեր նպատակներին հասնել, մինչեւ մենք կարողանանք հարությանը դուրս բերել այս արհավիրքից, այսինքն ամեն մի ձախողում, այսպես ասած, մեզ ավելի է մոտեցնում մոտակա հաղթանակին, բայց այդտեղ մենք իհարկե ունենք սահմանափակող գործոն, հա, ժամանակն է եւ կապիտուլյանտի ու թուրք-ադրբեջանական տանդեմի համագործակցություն, ինչի ընդդիմադիր շարժումները չեն հաջողում, ես տեսակետ կարող եմ հայտնել, որ գիտեք, երբ որ օրինակի համար մարդու մատը փուշ է մտնում, առաջի բանը, որը պետք է մարդանի, որպեսզի կարողանա իր վիճակը շտկել, ադեկվատ ընկալել իրականությունը, այսինքն որ մատը փուշ է մտել, ոչ թե ենթադրենք, ասենք, օծնախայթել։ Գիտեք, ընդդիմադիր շարժումներում նույն հայրենիքի փրկության շարժումը, հետագա ընդդիմադրության շարժումը, առանջեշտ է, որպեսզի այս շարժումները ֆիքսային մի ելակետային կետ, հա, գային ընդհանուր կոնսենսուսի եւ տային գնահատական 2018 թվականի ապրիլյան իրադարձություններին։ Անհրաժեշտ էր, որ բոլոր այն քաղաքական գործիչները, ուժերը, ովքեր ներգրաված էին, հստակ հայտարարեին, որ 2018 թվականի ապրիլին տեղի ունեցածը դա տեղի Հայաստան տեղի ունեցել օրինական իշխանության փոփոխություն հեղաշրջման ճանապարհով եւ Հայաստանում իշխանությունը զավթված է։ Պարոն Ազարյան, ինչպես հայտարարեն, երբ այդ ժամանակ շատերը այդ Նիկոլ Փաշինյանի կողքին էին, պաշտոններ էլ հետո վերցրեցին։ Գիտեք, ես այս հարցին ուզում եմ ավելի ընդհանրական մոտենալ, հա, լուսման տեսանկյունից, չեմ ուզում դեպքերը ավելի մարացնել, այսինքն մեր հասարակությունը, ինչպես դուք եք նշում, տեսել է ամեն ինչ, հիշում է, եւ հնարավոր չէ իրավիճակից դուրս գալ, մինչեւ չտրվեն ճիշտ գնահատականները, այսինքն պետք է հստակեցվի, որ Սերժ Սարգսյանի իշխանությունը դա եղել է Հայաստանի Հանրապետությունում վերջի օրինական իշխանությունը, բայց նման գնահատական տալը չի նշանակում, որ եթե որևէ քաղաքական ուժեր կամ գործիչներ խոսեն սրա մասին, այսինքն դրանով իրենք համաձայնվում են, որ վաղը պետք է Սերժ Սարգսյանին կամ Հանրապետական կուսակցությունը տեսնեն իշխանության գլխին, հա, այսինքն Հանրապետական կուսակցությունը հայտարարել է, որ ինքը չի հավակնում իշխանության Սերժ Սարգսյանը եւս, եւ մենք հայտարարում ենք, որ այսինքն օրակարգը պետք է լինի մեկը, այսինքն ոչ թե մտածել, թե ինչպես գալ իշխանության Նիկոլ Փաշինյանին հեռացնելուց հետո, այլ մտածել, թե ինչպես է պետք կազմակերպել Նիկոլ Փաշինյանի հեռացումը։ Հիմա գիտեք, սա անկյունակարային կետ է, այսինքն մինչև քաղաքական ուժերը չեն համախմբվում այս հարցի շուրջ, հա, եւ չեն հայտարարում, որ 2018-ին տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում օրինական իշխանության զավթում, Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելը ավելի բարդանում է, բարդանում է եւ կոնյուկտուրային առումով, եւ օրակարգային առումով, եւ ծրագրային առումով, եւ գիտեք, մենք տեսել ենք, հա, 2020 թվականից հետո 2021 թվականի ընտրություններից հետո ամենայն հարգանք տարածելով Հայաստան Դաշինքի հանդեպ, հա, մենք բավականաչափ հարգանք ունենք հարգարժան երկրորդ նախագահի անձի հանդեպ, բայց մենք տեսանք, որ չասալով, հա, Սերժ Սարգսյանի խոսքին, որ չի կարելի ուղղակի կապիտուլանտի հետ գնալ ընտրությունների, որովհետև մենք օրինականացնելու ենք նրա իշխանությունը, ընդդիմությունը փաստացի պարտվեց, եւ
պարտվեցին նաև այն ուժերը, ովքեր չէին մասնակցել այդ ընտրություններին, եւ կարելի է ասել, որ արդեն 2021 թվականի հունիսի 21-ին հա Հայաստանում որպես այդպիսին պայքարունակ ընդդիմություն չկա, հա, հիմնական գործիքը մնացել էր, այսպես ասած, խորհրդարանական ընդդիմությունը, մանդատները, վարչապետին անվստահություն հայտնելու հնարավորությունը եւ փողոցային որոշակի պայքարը, որը հաջորդ տարի ձախողվեց եւ այս պայդրությամբ, ինչպես իմ ընկերներն են ասում, հա, կարծես թե միակ հնարավորությունը մնացել է վարչապետին անվստահություն հայտնելու մեխանիզմը, բայց եւս մենք տեսնում ենք, որ ամենամեծ է, այսպես ասած, այդտեղ չստացվում, որ ես սլակները ուղում եմ Հայաստան Դաշինքի ուղղությամբ, բայց նաև վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց այս պահին մենք չենք տեսնում։ Դե ասում են, որտեղ ԿՊ-ից չեն գտնում այդ պատգամավորներին, ովքեր կապահով են ձայներ։ Եթե սա էլ չի լինելու, արդյոք ժամանակը չէ մանդատները վայրենելու, պարոն Ազարյան, որովհետև որևէ գործընթաց ընդդիմությանը չհաջողվեց, այսպես ասած, կասեցնել, հա, հռոմի ստատուտից սկսած մինչև մնացյալ բոլոր, հա, օրենքները, որոնք ըստ էության հենց մեր ազգային պետական շահերին դեմ էին, ամեն ինչ իշխանությունը լավագույնս իրականացնում է։ Գիտեք, մանդատները վայրենելու ուղղությամբ ես որոշակի, այսպես ասած, կարծես թե քննադատական խոսք ուղղելով իմ ընկերների մասին, իմ պայքարի ընկերների մասին, այնուհանդերձ պետք է ֆիքսել, որ նաև այդ մարդիկ Հայաստան Դաշինքի պատգամավորները, մեր մյուս ընդդիմադիր ընկերները, իրանք ազնիվ պայքարի մեջ են եղել եւ մեր բոլորի ցանկությունն է եղել հեռացնել կապիտուլյանտ Նիկոլին։ Հիմա գիտեք, դե ստացվել այն, այսինքն ունենք են ինչ-որ ունենք մանդատները, դնելու հետ կապված պատիվ ունեմ խմբակցության ղեկավարը, Հայկ Մամիջանյանը սրան հարադարձել է եւ ասել է, որ մանդատները վայր դնելով միգուցե ստեղծվում է ճգնաժամ, հա, քաղաքական ճգնաժամ, սահմանադրական ճգնաժամ, նաեւ իրավաբաններն հարադարձել, բայց Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ այս իրավիճակը նկարագրված չի, այսինքն չկա նկարագրված հատուկ իրավական և քաղաքական ընդհացակարգ, որով կարելի առաջնորդվել այն պարագայում, եթե Հայաստանի խորհրդարանում չի լինում ընդդիմություն։ Այսինքն սա ենթադրում է, որ այս իշխանական խմբակը կարող է եւ նույն կերպով, նույն հաջողությամբ շարունակի իշխանավարել, այսինքն ուղղակի մանդատները վայր դնել, հա, այս պահի դրությամբ, դա որևէ խնդիր չի լուծելու եւ միակ արդյունավետ, հա, արդյունավետ քայլը, որը կարելի է համարել եւ գնալ ընդդողությամբ, փորձել աշխատանքներ տանել բացատրական տարբեր բնույթի քաղաքացիական պայմանագրի կուսակցության անդամների հետ, այդ աշխատանքը չեմ կարող ընդհատակյա լինի եւ առերևույթ լինի, փորձելով նրանց համոզել, որպեսզի միանան ընդդիմադիրներին։ Մենք ունենք երկու, այսպես ասած, փաստակ իօգուտ այս թեզին, նախ մենք տեսանք, որ Երևանի ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը գրեց պարտություն, չնայած այսօր Տիգրան Ավինյանը ընտրվեց Երևանի քաղաքապետ, այսինքն դա էլ այնչոր նոնսենս վիճակ է, երբ որ այն քաղաքական ուժը, որը ներկայացնում է, ստանում է երևանցիների ցայների, հա, ընդհանուր Երևանում ապրող մարդկանց 9%-ը, բայց ինքը դառնում է քաղաքապետ, բայց խնդիրը այդ չի։ Այսինքն մենք տեսանք, որ գոնե երևանցիները այլևս չեն վստահում քաղաքացիական պայմանագրին, հասկանում են ինչ է կատարվում, եւ մյուսը դա Հռոմի ստատուտի վավերացման ժամանակ քվեարկությունն էր, երբ որ քաղաքացիական պայմանագրից 11 պատգամավոր չմիացան այդ քվեարկությանը, այսինքն չգիտեմ, բոյկոտեցին կամ չուզեցան իրականացնել, սա ընդդիմության համար, ընդդիմադիր շարժման համար կարծում եմ հնարավորությունների պատուհան է բացում, փորձելով որոշակի աշխատանք տանել այդ պատգամավորների հետ, որովհետև մի գուցե այնտեղ գտնվեն մարդիկ, ում խիղճը զարթնի, ում, չգիտեմ, հայրենիքի նկատմամբ սերը զարթնի, կամ այս արհավիրքի մեջ միգուցե հասկանան ինչ է կատարվում, եւ այդ 20 քվեն, այսպես ասած, ապահովեն ընդդիմության համար, որովհետեւ, այսինքն 11 հոգի կարծում եմ հնարավոր է լինելու այդ 9 հոգուն բերել դաշ, բայց այո, դրա համար երկու տարի ժամկետ ունեին, բայց այո, որպես եթե տեղի ունենա,
Ընդդիմությունը, հա, այստեղ ընդդիմությունը, ես ֆորմալ ընդդիմության մասին չխոսքը, որովհետև այսօր ամբողջ, այսինքն հայ ժողովուրդն է ընդդիմության կարգավիճակում, հա, ընդդիմանում է Հայաստանի օկուպացրած այս թուրքական ուժերին, անհրաժեշտ է, որպեսզի լինի հայ լայն հասարակական ճնշում։ Պարոն Նազարյան, եկեք անկեղծ լինենք, հա, այս տարիների ընթացքում ինչ շարժում, ընդվզում տեղի ունեցավ, հանրապետականը զրո ամբիցիա բանաձևով գնաց, սատարեց, աջակցեց, ինչով կարող էր։ Տեսանք, որ չստացվեցին, գուցե ժամանակն է, որ ձեր քաղաքական ուժը, այսպես ասած, ղեկը վերցնի իր ձեռքը և ինքը առաջնորդի այդ պայքարը, որովհետև 2018-ը դուք նշեցիք, 2018-ին ընդամենը 55 պատգամավոր էր դեմ այն իրականությանը, ինչ տեղի էր ունենում, մնացած բոլորը Նիկոլ Փաշինյանի կողքին էին։ Շնորհակալ եմ հարցի համար, գիտեք, մեր քաղաքական ուժը առհասարակ 2018 թվականից հետո մենք, այո, ճիշտ նկատեցիք, գնացել ենք զրո ամբիցիա ճանապարհով, որովհետև և 18 թվականից հետո հանրապետական կուսակցությունը այն հիմնական քաղաքական ուժն էր, որը իրական ընդդիմություն էր և պահում էր, այսպես ասած, քաղաքական խրամատը, որպեսզի ապագա կապիտուլանտի քաղաքական ավտորիտարիզմը չհամարացնի ամբողջական քաղաքական դաշտը, և եթե մենք խրամատը չպահենք, այս գործընթացները գուցե ավելի շուտ և ավելի արագ և ավելի անշրջելի տեսքով տեղի ունենային։ Մենք հայտարարել ենք, որ մեր խնդիրը դա Հայաստանում իշխանություն վերցնելը չի, մեր խնդիրն է այս իրավիճակում անել հնարավորինը, որպեսզի արդեն ոչ միայն անկախությունը հնարավոր լինի, կամ ոչ միայն Արցախը հնարավոր լինի, այլ ընդհանրապես պետություն կամ պետականություն ունենալու խնդիրը, և մենք անընդհատ այս խրամատը չենք լքում, ինչպես Սերժ Սարգսյանն ասել, մենք չենք պատրաստվում այս խրամատը լքել, մնացածը հանրության գործն է։ Ես կուզեմ մի նկատ առնեմ, անեմ, շատ հաճախ մեր հանրությանը թվում է, որ իրենք ընտրում են, այսպես ասած, հերոսների, հա, ում իրանք, այսպես ասած, մանդատ են տալիս և գործողում են իրանց փոխարեն խնդիրներ լուծելու, գուցե ինչ-որ ժամանակում լա այդպես, հա, բայց կան ժամանակներ, երբ որ այդ ամեն ինչը այդպես չի, այսինքն այս պահին վաղը խոսել, թե ով, այսինքն անձնապես ով պետք է առաջնորդի, հա, այս պայքարը պետք է առաջնորդի հասարակությունը, և հասարակությունը հետագայում ինքը պետք է որոշի, թե ում է տեսնում ապագա կառավարության ղեկին։ Հանրապետական կուսակցությունը ժամանակին հայտարարել է, որ ամենա, այսպես ասած, օպտիմալ լուծումը դա գնալ ժամանակավոր կառավարություն, հակաճգնաժամային կառավարություն ստեղծելու ճանապարհով, և հայտարարել է, որ էական չի, թե ով կլինի այդ կառավարության ղեկավարը, որտեղ մենք այսօր խնդիր ունենք Հայաստանը դուրս բերել այս արհավիրքից, որտեղ քաղաքական պրոցեսներ իրականում, այսինքն գոյություն չունեն, սա ընդդիմացումը հանրային պետականության պահպանման, և մեր հասարակությունն էլ պետք է հասկանա, որ սա այլևս գուցե միակ ճանապարհն է լինելու, որով հնարավոր է լինելու Հայաստան ունենալ, հա, ստեղծել, այսինքն գործադրել հասարակական լայն ճնշում քաղաքացիական պայմանագիր կուսակցության վրա, ստիպել նրանց, որպեսզի իրենք անվստահություն հայտնեն Նիկոլ Փաշինյանին, ընտրվի նոր ժամանակավոր վարչապետ, հա, որը կլինի սիմվոլիկ անձ, այդ սիմվոլիկ անձը, այսինքն կունենա որոշակի կենսագրական կանգնիմ ընկերներից, մեր պայքարի ընկերներից մարդիկ կան, ովքեր անուններ են ասում, հա, ասենք Հրանտ Բագրատյանի անունն է շոշափում, Վազգեն Մանուկյանի անունն է շոշափում, և հանրապետական կուսակցությունը այս ծրագիրը կամ այս մոտեցումը ողջունում է, որովհետև ըստ մեզ սա լավագույն լուծումն է այս պահին։ Այլևս ուշացած չէ որևէ, այսպես ասած, ծրագիր մտածելը, հա, հատկապես երբ արդեն Արցախը ըստ էության Ադրբեջանի տիրապետության տակ է, հայաթափված է, մոտիվացիան որն է լինելու, և արդյոք հիմա էլ հարց չի առաջանում, հա, իշխանապողություն անենք այս ավերակների վրա, ինչպես ենք կառավարելու, պարոն Նազարյան։ Հետևապես, այն ինչ որ անոնսավորվում էր, հա, որ կանչը կհնչի, պայքարի ժամը կգա, զանգերը կհնչեն, և այլն, սպասել դրան, թե այլևս պետք է համակերպվել այն դառը իրականությանը, որ ունենք։ Շատ շնորհակալ եմ հարցի համար, դուք շատ
դիպուկ եւ կարեւոր հարց եք բարձրացնում։ Սա իմ անձնական տեսակետն է, հա, մի գուցե դրա մասին անընդհատ խոսալը մեզ գուցե լավ խանգարել է, որովհետեւ այդ զանգը կհնչի, հա, եւ պայքարի դուրս կգանք, գուցե մի մասը շատ ուղիղ է հասկացել, գուցե մի մասը այսինքն նստած սպասում, հա, բայց իրականում այդ զանգը հնչել է, այսինքն մենք գիտակից հարություն ենք, հա, եւ երբ որ Երևանի ընտրություններից, հա, եւ որտեղ քաղաքացիական պայմանագիրը ունենում է պարտություն 2 օր անց տեղի ունենում են դեպքերը, որոնք տեղ ունեցան Արցախում, դա արդեն, այսինքն դա ահազանգ է։ Եթե հասարակությունը սպասում է, որ որևէ մեկը, հա, կամ չգիտեմ, դա կարող լինի ամենայն հայոց կաթողիկոսը կամ ինչ-որ ազնվածի խարիզմատիկ քաղաքական գործիչ, այսինքն որևէ ինչ-որ մեկի խոսքին է սպասում, անհրաժեշտ է, որպես ինքը բարձրաձայնի դրա մասին, ասի, օրինակ, մենք սպասում ենք, որ չգիտեմ, մեզ կոչով դիմի ամենայն հայոց կաթողիկոսը։ Կիլիկո հայոց թեմի Արամ կաթողիկոսը, հա, դիմեց կոչով, այսինքն այդ զանգը հնչել է, ինքը ուղղակի սիմվոլիկ է, այսինքն զանգերը արդեն հնչել են, արհավիրքը եկել է, հա, եւ մարդիկ, ովքեր այդ պայքարի խրամատում են, մինչև հիմա էլ այդ թվում ես, այդ թվում նաև դուք, մենք այդ պայքարում ենք եւ այստեղ պետք է խոսվի ոչ թե սպասենք, երբ պետք է զանգը հնչի, այլ պետք է զանգը հնչելը, հա, այլ պետք է խոսել հենց ծրագրային պայքարի մասին, որովհետեւ մենք շատ հաճախ ենք հուզական ժողովուրդ ենք, բայց պետք է հասկանալ, որ այս պայքարում հաջողելու գաղտնիքը դա ռացիոնալ դաշտ տեղափոխվելն է եւ ռացիոնալիզմի դաշտում մենք կհաջողենք այն տարբերակով, որը ես առաջադրեցի, դա տարբերակներից մեկն է, կարող են լինել այլ տարբերակներ, բայց մենք տեսնում ենք, որ այսօրվա դրությամբ այլ տարբերակ չկա, այսինքն տարբերակներից մեկը նաեւ կապիտուլանտ ընտրությունների գնալն էր, բայց մենք տեսանք, որ տարբերակը չստացվեց, այսինքն մենք դեռ ձախողվեցինք, հետևաբար այլ տարբերակ, գործող տարբերակ այսօր այլևս սեղանի վրա չկա, եւ հասարակությունը պետք է հասկանա, որ այն պահին, երբ որ տեղի կունենան ավելի լայն, այսպես ասած, ընդվզման շարժումներ եւ այլն, իրենց մասնակցությունը այդտեղ լինելու է շատ վճռովշ։ Հանրապետականը զերծ մնաց Երևանի քաղաքապետի ընտրությունից, արդյունքում այսօր ունենք Երևանի ավականի, որտեղ շատ հարաբերական է ասել, հա, թե ով է ընդդիմություն, ով իշխանություն, որովհետև այն 4 քաղաքական ուժերից մեկը արդեն իսկ կոալիցիայի կազմել, մյուսներն էլ իրենց բոյկոտելով, դեմ քվիարկելով եւ այլն եւ այլն, միևնույնն է, նպաստեցին Տիգրան Ավինյանի քաղաքապետ դառնալուն։ Ի վերջո ի՞նչ կապ ունի այսօրվա քաղաքապետարանը Երևանցու հետ։ Գիտեք, քաղաքացիական պայմանագիրը այսօր նմանվել է հայտնի մուլտֆիլմին, հա, Ալիբաբան եւ 40 ավազակները, այսինքն այստեղ ակնհայտ է, որ խնդիրը հենց Նիկոլ Փաշինյանն է, այսինքն Նիկոլ Փաշինյանին իշխանազրկելուց հետո քաղաքացիական պայմանագիրը որպես կուսակցություն կամ որպես քաղաքական միավոր չի հանդիսանալու լուրջ խոչընդոտ, հա, հայրենիքի փրկության համար։ Երևանի ընտրությունները իմ կարծիքով պետք է նայել մի փոքր ավելի լայն կոնտեքստով, հասկանալու համար, թե ինչ տեղ ունեցավ, ինչ պրոցեսներ գեներացվեցին։ Առաջինը ես խոսեցի դրա մասին, որ մենք տեսանք, որ Նիկոլի իշխանությունը Հայաստանում պահվում է թուրքական սվիններով, այսինքն տեսնելու Էրդողան Ալիև զույգը ամրագրելով, որ Նիկոլ Փաշինյանը փաստացի քաղաքացիական պայմանագիրը Երևան քաղաքում ստանալով երևանցիների 9% քվեն, իրանք ապրել են ֆիասկո, հետևաբար պետք է զենքի ուժով արագ լուծել այն խնդիրները, որ իրանք ցանկանում էին լուծել, եւ տեսանք, հա, ինչ ողբերգություն եկավ մեր գլխին։ Այսինքն սա պետք է ընդունել, հասկանալ, հաշվարկել, որ նաեւ հետագա պայքարում գուցե նաև այս խնդիրը նորից մեր առջև կանգնի, այսինքն շատերը ասում են, որ գիտեք, դեմդիմությունը, որ ակտիվ պրոցեսներ անի, գուցե եւ Թուրքիան միջամտի, այո, գուցե եւ Թուրքիան միջամտի, բայց այսինքն մենք չունենք այլ ճանապարհ, մենք չենք կարող, այսինքն վախենալով այդ հեռանկարից ձեռքներս նստած ծալել
եւ սпасել եւ պետքա բերեն յաթաղանը պահեն ասեն դտակներով անցեն եւ այս պարագայում հա պետք է հասկանալ որ նման process-ներում եթե թուրքական կողմը միջամտություն այսինքն միջամտի հա գործընթացներին ինչպես մենք կարող ենք դիմակայել ունենք մենք արդյոք դաշնակիցներ եւ մենք դաշնակիցներ ունենք դեմս ռուսաստանի դաշնության եւ հենց այդ է պատճառը որ այս գործող իշխանությունը հա վերջերս հակառուսականությունը հասցրել է ասենք 100-ը 101% եւ եւս ջանում է մեր հնարավորությունները այսպես ասած ջլատել մյուսը մենք ինչ ականատես եղանք Երևանի ընտրություններում դա հետեւյալն էր որ հնարավոր են նոր քաղաքական ուժերի, նոր քաղաքական լիդերների, նոր քաղաքական, այսպես ասած, դաշինքների ֆորմատների ձևավորում, եւ մյուսը ինչը որ մենք տեսանք, հետեւյալն էր, որ կա խարիզմատիկ առաջնորդի բացակայություն, հա, առաջնորդ, որի կարիքը մեր հասարակությունը զգում է, բայց հասարակությունը լավ պետք է հասկանա, որ այդ առաջնորդի ընդրության հարցում պետք է լինել մի փոքր ավելի չափավոր, որովհետև հնարավոր չի սուպերմեններ գտնել, հա, հնարավոր չի Մարսից բերել քաղաքական առաջնորդներ, որոնք կլինեն, այսպես ասած, իդեալական։ Այսինքն, պետք է լինեն հստակ չափանիշներ, որոնք պետք է առաջադրվեն ընդդիմադիր լիդերներին, ովքեր կկարողանան ընդդիմադիր պայքարը առաջնորդել։ Եվ մյուս կարևոր ֆենոմենը, ինչը մենք այսօր ականատես եղանք, հետևյալն է, որ Հայաստանում քաղաքական գործընթացները մահացած են։ Այսինքն տեղը եւ կա այսօր քաղաքապետ արդեն իսկ, որը լեգիտիմ չի, բայց ունի լեգալ իշխանություն։ Այսինքն տեղը ունեցել ընտրություններ, տվյալ մարդում ներկայացնող քաղաքական ուժը փաստացի պարտություն է կրել, բայց հնարավոր է եղել կազմակերպել այդ գործընթացը տարբեր դասավորումներով այնպես, որ հնարավոր լինի ապահովել նրա իշխանավորումը։ Այսինքն սրանք այն փաստերն են, որոնք հասարակության աչքի առջև պետք է կախել, հասարակությունը պետք է դա գիտակցի եւ պայքարի ընթացքում, հա, ես վստահ եմ, որ իրավիճակը չի կարող այսպես մնալ, այսինքն այս ամենը պայքարը չի կարող ավարտվել, ընդվզում է լինելու, մարդիկ վերջը դուրս են գալու փողոց, որովհետեւ հակառակ պարագայում մենք ուղղակի ջնջվելու ենք քարտեզի երեսից, դառնալու ենք պանդուղ, դառնալու ենք թափառական եւ չենք կարողանալու այդ խարանը, հա, հայրենիք կորցրածի խարանը մեր ճակատներից մաքրել։ Դուք անդրադարձաք Ռուսաստանի դերակատարությանը, պարոն Նազարյան, վերջին անգամ Վարգայում, հա, Վլադիմիր Պուտինի հայտարարությունները ոչ մի անշանակ ընդունվեց, նա ասում է Նիկոլ Փաշինյանին դուք եք ընտրել, դրսից ոչ մեկ էլ չի բերել։ Ի վերջո սրա մեջ ճշմարտություն կա թե ոչ, որովհետև փաստորեն 2018-ին Նիկոլ Փաշինյանը եկավ փողոցով, 21 թվականին նորից ժողովուրդը գնաց ընտրեց, բայց մենք էլի ասում ենք, հա, Թուրքիան, Ադրբեջանը իշխանությունը պահում են դրսից ուժեր եւ այլն եւ այլն։ Գիտեք, այո, մեր հասարակության մեջ ոչ մի անշանակ անկալվեցին Ռուսաստանի առաջնորդի խոսքերը, բայց դա հասկանալու համար ընդհանրապես պետք է սկզբունք որդագրել, որ աշխարհի այնպիսի առաջնորդներ եւ այնպիսի գերտերության ղեկավարներ, ինչպես Վլադիմիր Պուտինն է, չի կարելի նրանց հայտարարություններին մոտիկանալ զգայական մակարդակով, հասկանում եք, այսինքն մեր հասարակությունը ինչ է ակնկալում, որ Ռուսաստանի դաշնության ղեկավարը պետք է ասել, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան է, չի կարող, այսինքն Ռուսաստանի նման երկրի առաջնորդը չի կարող իրեն նման հայտարարություն, ուղղակի չի կարող նման հայտարարություն թույլ տալ, որովհետև ես պատկերացնում նրանց հետո հաջորդ հարցը կբարձրանանք, ասեն, բա գիտեք, եթե Նիկոլ Փաշինյանը դավաճան է, ինչի՞ չեք օգնում ես նրան հեռացնել, եւ նրանց հետո արևմուտքը Ռուսաստանին մեղադրի Հայաստանի ներքին գործերին խառնվելու մեջ։ Իհարկե մեր խնդիրը այստեղ Ռուսաստանի համար փաստաբանություն անելը չի, իրանք դրա կարիքը չունեն, այստեղ պետք է հասկանալ, թե ինչ ուղերձ են փորձում մեզ հղել, հա, ինչ ուղերձ են մեզ փորձում հղել Ռուսաստանի առաջնորդը, ընդհանրապես ռուսական վերնախավը, եւ գիտեք, մենք պետք է ընդհանրապես որոշենք, հա, Նիկոլ Փաշինյանը դավաճանա, թե չէ, դա մեր ներքին խնդիրն է, մեր ներքին հարցն է։ Հիմա
որ Վլադիմիր Պուտինը հոկտեմբերի 19-ին առաջարկել է պատերազմը կանգնեցնել, բայց Նիկոլ Փաշինյանը ասել է, մենք մինչև վերջին հայը ենթադրենք կռվելու ենք, այսինքն մենք կարանք միայն դրան գնահատական տակար Նիկոլ Փաշինյանին ընկալել որպես դավաճան, թե ոչ դա չեն կարող արել արտաքին ուժերը, իհարկե կարող են կարծիք ունենալ։ Նիկոլ Փաշինյանը իշխանության գալուց դիմասով, գիտեք, կարծիք կա, տպավորություն կա, որ Սերժ Սարգսյանի իշխանության հեռացման գործընթացը ձեռնտու էր բոլորին, հա, նաև այդ թվում ռուսական որոշ շրջանակների, այստեղ էլ պետք է հասկանալ, որ մեր դաշնակից Ռուսաստանը ինքը մեծ երկիր է, բազմաշերտ երկիր է, այնտեղ տարբեր շահեր ունեցող, տարբեր հետաքրքրություն հետապնդող ուժեր կան, և այդ ուժերից մի մասը ուղղակի ֆինանսավորվում է թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից, ֆինանսավորվում է արևմտյան որոշակի կորպորացիաների կողմից, և միշտ չի, որ այդ ուժերը առաջ են տանելու Ռուսաստանի պետական կամ ազգային շահերը։ Նույն Մարիա Զախարովան, ես ուզում եմ սրա մասին հիշեցնել, մի քանի օր առաջ ինքը բրիֆինգի ժամանակ այլ լրագրողին պատասխանելուց հարց բարձրացավ, թե արդյոք Նիկոլ Փաշինյանը լեգիտիմ է, թե ոչ։ Ինքը եղել է առաջի գործիչներից մեկը, և այդ թվում մեր համար դա շատ ցավալի էր, որ դա արվեց Ռուսաստանի Դաշնության կողմից, ինքը այն առաջի մարդկանցից մեկն էր, ով ողջունեց Սերժ Սարգսյանի օրինական իշխանության տապալումը, բայց մենք նաև հասկանում ենք, որ դա ռուսական պետության պաշտոնական դիրքորոշումը չէր, միգուցե Մարիա Զախարովան, այսպես ասած, այլ ուժերի կամ այլ լոբիստական կառույցների շահեր էր սպասարկում այդ պահին, որովհետև պետք է հասկանալ, օրինակ Գազպրոմը, հա, որը ռուսական խոշոր կորպորացիա է, իր բաժնետերերի մեծ մասը արևմտյան ընկերություններ են, և ռուսական պետությունը չի, ես ուզում եմ հիշացնել, որ երբ որ Հարքարի կամրջի վրա տեղակայվեց Ապոլինի անցակետ, առաջի կազմակերպությունը տեղով անցավ, դա Ռոսնեֆտն էր, բայց էլի պետք է խորանալ և հասկանալ, ովքեր են Ռոսնեֆտի բաժնետերի մեծ մասը արևմտյան ազդեցության տակ գտնվող կազմակերպություններ և ընկերություններ են, որոնք ուղղակի չեն սպասարկում Ռուսաստանի պետական և ազգային շահերը։ Եվ ես համատեքստում, այսինքն մենք պետք է հասկանանք, թե ինչպես ենք կառուցելու մեր հարաբերությունները մեր ռազմավարական դաշնակցի հետ, որովհետև ռազմավարական դաշնակցությունը նշանակում է, որ քո համար բոլոր դռները բաց են, և դու պետք է ընտրես այն ուժային կենտրոններին, այն շահառու կողմերին, ում հետ ցանկանում ես աշխատել, և փորձես դիվանագիտական աշխատանքի միջոցով ճանաչել։ Արդյոք դրա համար կարևոր չէ, որպեսզի ընդդիմության, հա, հռետորաբանությունը տարբերվի իշխանության, նույն արտաքին վեկտորների հետ կապված, դաշնակցային հարաբերությունների հետ կապված, որպեսզի առնվազն գոնե Ռուսաստանը հասկանա, որ չէ, էլի ընդդիմությունը ուրիշ կերպ է մտածում, Նիկոլ Փաշինյանի հետ համակարծիք չի շատ հարցերում։ Որտեղ երբեմն այդ հռետորաբանությունը, պարոն Ազարյան, համաձայնեք, որ չի տարբերվում, ընդդիմությունն էլ է, այսպես ասած, Ռուսաստանից նեղացած, իշխանությունն էլ է նեղացած, չի նկատվում, որ… Գիտեք, որ իշխանությունը ոչ թե Ռուսաստանից նեղացած է, այս իշխանությունը վարում է հստակ քաղաքական գիծ, դա հակառուսական օրակարգն է, այսինքն Ռուսաստանին տարածաշրջանից, այսպես ասած, դուրս դնելը, և դրա հետևանքները ակնհայտ է, թե մեր համար ինչ է լինելու, դա 18 թվականին ենք խոսել, անընդհատ մենք խոսել ենք դրա մասին, և այսօր տեսնում ենք, որ այն ինչի մասին մենք բարձրաձայնում ենք, ցավոք սրտի իրականը դարձել։ Ընդդիմության, գիտեք, ընդդիմության բառապաշարի կամ ընդդիմության, այսպես ասած, քաղաքական կոնտենտի համար ես իմ մասով կամ գոնե մեր քաղաքական ուժի մասով ամեն մեկս կարող ենք խոսել մեր տեսանկյունից, հա, մենք անընդհատ ասել ենք, որ այո, Ռուսաստանի Դաշնությունը մեր ռազմավարական դաշնակիցն է, և այն փոխհարաբերությունները և այն, այսպես ասած, հնարավորությունները, որ մենք կարողանում ենք ստանալ մեր ռազմավարական դաշնակցից, փոխարինելի չեն այլ երկրների հետ մեր հարաբերություններով, այսինքն այն հարաբերությունները, ենթադրենք, որը մենք ունենք ԱՄՆ-ի հետ կամ Եվրոպական միության հետ, Չինաստանի հետ, չեն կարող փոխարինել կամ չեն կարող լինել այլընտրանքային Ռուսաստանի Դաշնությանը, և
Սա ուղղակի ակնհայտ է, այսինքն ցանկացած մարդով Հայաստանում գիտակիցը, չգիտեմ, ունի բարձրագույն կրթություն, պետք է հասկանա, թե ինչ դեր ու նշանակություն ունի Ռուսաստանը մեր կյանքում, եւ սա բարձրացակ ռուսամետություն, հա, կամ ռուսաֆիլինց ունակ անցած հարցազրույցի ընթացքում կոմենտներում գրել էին, ասենք կրեմլիստրուկ էին անվանում եւ այլն, ես իհարկե հումորով եմ դրան վերաբերվում, բայց պրագմատիկ հաշվարկը եւ մեր պատմական անցած ճանապարհը հուշում են, որ Ռուսաստանն այն հիմնական ուժն է, որի հետ համագործակցության արդյունքում մենք կարողանալու ենք մեր պետությունը պահպանել։ Եթե ես առնդարնամ հարցի մյուս կողմին, կարիք կա, որպեսզի դա հնչի ընդդիմադիր պայքարի ընթացքում հարթակներից, ես կարծում եմ, որ այո, կարիք կա, եւ ենթադրում եմ, որ ռուսական կողմը ևս ցանկանում է դա լսել, եւ դա ոչ միայն, այսպես ասած, քաղաքական կամ աշխարհաքաղաքական կապրիզի դրսևորում է, այլ ռեալ պոլիտիկի դրսևորում է, այսինքն Ռուսաստանն էլ փորձում է հասկանալ, թե ինչ ուժերի հետ գործ ունի, եւ արդյոք, եթե տեղի ունենա իշխանափոխություն, հա, չեն գա կապիտուլյանտին երկորյակ կամ ավելի վատ ուժեր, Զելենսկի երկու տարբերակով, որոնց հետ ուղղակի ընդհանրապես, այսպես ասած, նույնիսկ երկխոսության մեջ մտել են, որ չի լինի։ Ամեն դեպքում մենք տեսանք, որ ՄԱԿ-ի դիտորդները գնացին Արցախ, ասում են, ոչ մի բան տեղի չունեցել, մենակ խանութներն էին փակ, չհասկացանք ինչու։ Ֆրանսիայի նախագահն ասում է, պատժամիջոցներ ընդհանրապես կիրառել է, հիմա նպատակահարմար չէ։ Այսքանից հետո, այսպես ասած, հայացք նետել դեպի արևմուտք և սպասել, որ հեսա ինչ-որ մի հայանպաստ հարցելուցվելու, կարող ենք ակնկալել։ Գիտեք, ՄԱԿ-ի հետ մեր ընդհանրապես իմ կարծիքով կարիք կա, որպեսզի մեր հասարակությունը, նաև քաղաքական ուժերից շատերը դրսևորեն քաղաքական ողջախոհություն, հա, ադեկվատ լինեն օրակարգին, այսինքն ՄԱԿ-ը դա ինչ-որ միջազգային փրկարար չի, հա, ՄԱԿ-ը դա կազմակերպություն է, որ ունի իր խնդիրները, իր օրակարգը, և ես չգիտեմ որևէ փաստաթուղթ կամ հայտարարություն, որով օրինակ ՄԱԿ-ը երաշխավորել է արցախահայերի ապրելու իրավունքը։ Նու խոսքը իհարկե չի գնում ՄԱԿ-ի հիմնարար փաստաթղթերի կոնվենցիաների մասին, և սպասել, որ ՄԱԿ-ի խաղապահները պետք է որևէ խնդիր լուծեին, դա ուղղակի միամտություն է, և այստեղ պետք է հիշել, օրինակ Աֆրիկայում, Ռուանդայում, Դարֆուրում, եթե սխալվում թող պատմաբանները ինձ ուղեն, հա, տեղ ունեցավ թուրքիների ցերասպանությունը, և ՄԱԿ-ի խաղարար ուժերը ուղղակի դիտում էին, այսինքն որովհետև իրենք որևէ մանդատ չունեին, և այո, պետք է ունենալ ողջախոհություն հասկանալու համար, թե մեզ ովքեր կարող են օգնել, ումից է պետք ակնկալել ռեալ աջակցություն, որ կողմերն են շահագրգիռ եղել, որպեսզի պատերազմը կանգնեցվի հայկական կողմի համար հնարավոր մինիմալ կորուստներով, և պետք է խոստովանել, այս իշխանությունն էլ է խոստովանել, որ ռուսական հատուկ ծառայությունները, հետախուզությունը մեզ զգուշացրել է 44-ը պատերազմից առաջ, մեզ ինչ է սպասվում, և այո, կարելի է, այստեղ այսօր մենք ունենք այո հարաբերությունները Եվրոպական Միության հետ, ԱՄՆ-ի հետ, կոնկրետ մեր իշխանությունը, հա, եթե մենք խոսանք Հանրապետական կուսակցությունից և Սերժ Սարգսյանից, մենք երբևէ չենք վարել քաղաքականություն, որտեղ արևմուտքի հետ փոխհարաբերությունները փոխարինեն Ռուսաստանին։ Ասեմ ավելին, Հայաստանը եղել է այն երկիրը, 2015 թվականին Ղրիմի հարցով քվեարկության ժամանակ ՄԱԿ-ում քվեարկել է Ռուսաստանի օգտին, և Սերժ Սարգսյանը իր եվրոպացի գործընկերներին էլ անընդհատ հայտարարել է, որ համագործակցությունը Եվրոպայի հետ չի կարող լինել Ռուսաստանի հետ մեր դաշնակցային հարաբերությունների օգտին, և ես գիտեք, այո, տարվում է քարոշչություն, տարվում է հակակարոշչություն, հակառուսականությունն է բարձանում, բայց և պետք է հասկանալ, որ գիտեք, հիմա պատկերացրեք, ատոմակայանը փակվի, այս ամենը ինչը պահանջում է արդեն Թուրքիան, Հռոմի ստատուտ են վավերացնում, և ի պատասխան դրան ենթադրենք ռուսական կողմը որոշի, որ Հայաստանը պետք է գազ ձեռք բերի
engineerov, ինչ գներով ձեռք եմ վերում, ասենք մնացած երկրները։ Այո, ես իհարկե ԿՊ-ի պատգամավորը տվեց դրա պատասխանը, պարոն Ազարյան, ասում էր, որ ԿՊ-ի կապրենք առանց գազ ինչը։ Դե ԿՊ-ի հետ պատգամավորը, գիտեք, ժամանակին նաև ապրել է Մարտունիում ադրբեջանական յարմարկաների պայմաններում, հա, երբ որ գալիս էին ադրբեջանցիների յարմարկաները, այն կազմակերպում քիրվայություն էին անում, չեմ ուզում ես դրան առադառնալ, պետք է հասկանալ, հա, որ Ռուսաստանը երկիրն է, որի հետ ես կարծում եմ, օրինակ բերեմ դրանով ավարտենք, անցած տարի Երևանի Աբովյանի անվան թիվ երկրորդ դպրոցը, Երևանցիները գիտեն, հա, այսինքն որտեղ Արագասրճարանի դիմաց կինոնայերի հարվածում նշում էր իր հիմնադրման 200 ամյակը։ Մի մասը տարակուսած էր, թե 200, ինչպես ա որ դպրոցը 200 ամյակը, բայց այդ դպրոցը գրում է Խաչատուր Աբովյանի անունը եւ շատ սիմվոլիկ պատմություն ունի։ Նախ այդ դպրոցը եղել է Երևանի առաջի քարաշեն կառույցներից մեկը։ Եվ դա այն կառույցն է, որը ռուսական կայսրության ուղղակի ֆինանսավորումը Խաչատուր Աբովյանը բացել է եւ հիմնել է, այսպես ասած, Երևանի լուսավորության կոմիտեն, այսօրվա խոսքերով Երևանի կրթության վարչության շենքն է եղել, որտեղ էլ եւ անձամբ Խաչատուր Աբովյանն է նստել եւ այդտեղ բացել է դպրոց, հա, եղել է Երևանի գուցե նաեւ Հայաստանի առաջի աշխարհիկ դպրոցը, որը գիտեք, եւ շատ ցավալի էր, որ այդ արարության ժամանակ դրա մասին չխոսվեց, այսինքն դա բացվել է ռուսական կայսրության գումարով, հա, դա բացվել է ռուսական կայսրության հովանավորությամբ, եւ դա շատ սիմվոլիկ ցույց է տալիս, թե ինչ դեր ու նշանակություն ունի Ռուսաստանը առհասարակ մեր կյանքում եւ ինչքանով են կարեւոր այդ հարաբերությունները։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։